3 տարի կլինի, երբ որ PMZ-ի հետ սկսել ենք համագործակցել, հենց իրանց ֆինանսական բավարարումը եղել է ու սկսել ենք աշխատել 2014 թվականի հունվար ամսից։ Անդրանիկ Բալյանը զբաղվում է կահույքի արտադրությամբ, արհեստի այս ճյուղին մոտ է դերմանկության տարիներից, պապիկի դարբնի գործն այսօր Անդրանիկն է շարունակում։ Օգնության ձեռք մեկնողը Հայաստանի ՓՄԶԶԱԿ-ի Արմավիրի մասնաճյուղն էր։ 5-6 տարի առաջ ուրիշի արտադրամասում աշխատել եմ, հետո փորձել եմ իմս ունենալ, էլի ՓՄԶ-ի դիմել են Վարամես Մուշեղեն, իրանք ինձ միջոցով ծանոթացել եմ իրանց հետ, ասել եմ, որ սենց կա, ծրագրին մասնակցել եմ, սովորել եմ, օգնել այդ ծրագրին շատ օգնել, համ գիտելիքներ ձեռք բերելու, համ աշխատանքի հետ կապված, նորմալ է, մի 3 տարի աշխատում ենք էլի։ Անդրանիկը մասնակցեց սկսնագործարարների համար կազմակերպված դասընթացներին, հաջողությամբ ավարտեց այն և ներկայացվեց ֆինանսավորման։ ՓՄԶԶԱԿ-ից ստացած գումարը ծառայեց իր նպատակին։ Ես ինչ տեսնում եք այդ գումարի, այսինքն տարածքը ես ունեցել եմ, վերանորոգման, ասենք, ահագին վերանորոգման խնդիրներ ա եղել, դա եսի միջոցներով եմ արել, բայց ինչը որ տենում եք, սա է ՓՄԶ-ի տված գումարն ա, աշխատանքային գործիքներ, նյութեր, ինչ կա մի խոսքով դե, բացի պատերից, սա է տարածք ու իրանց տված գումարով ա եղել։ Անդրանիկը նպատակ ունի ընդլայնելու կահույքի փոքրիկ արտադրամասը։ Ավելի ընդլայնել, ավելի մեծացնել։ Դիմացի նոր շինություն եմ սարքում, դա էլի, այսինքն այս աշխատանքի միջոցով ա եղել, դիմացինը այս տարի նպատակ ունենք, այսինքն ցուցասրահ, խանութ, այսինքն այս համ խանութ, համ ցուցասրահ։ Ծրագրերի և միջոցառումների մասին առավել մանրամասն կարող եք իմանալ այցելելով Երևանում և մարզերում գտնվող մեր գրասենյակներ։ Այդ ամենը հասանելի է նաև մեր կայքերում։